շատերն անջատած են։ Հա, դե։ Տղեկ, հայերից կապի մեջ մարդ կա, պատասխանեք, հա։ Հայերից լսողներ կան ստայանկայում կայնածներից։ Ախպերս, նոր ստայանկա դիմետնիմ։ Հա, հենց էս շլամբավոյի մոտի մեքենան ա երևի։ Ջան, ինչ է եղել։ Հեչ, Հայաստանից մարդիկ էին եկել ստեղ, ուզում էին, ասենք, շոֆերների հետ զրույց Լրագրողներ են։ Լրագրող են, в общем, եկել, ուզում են զրույց անեն, տեսնեն ինչ կա, ինչ խնդիրների առաջ են կայնել վարորդները։ Այդքան մի բան։ Եղավ ախպերս, էս անձրևին ինչ լրագրող։ Դե հենց հիմա ես քո դեմ դիմաց կայնած մեքենան ա, կապուտ մանն ա։ Իմ մեքենայի մեջ նստած զրուցում ենք։ Դեմ չեն։ Չոքի ապ ջան, յա, անձրևը կետրի։ Նա Եղավ, եթե ասենք այնտեղ էլի մարդիկ կան, մարդ ոնց ասած, դիմացի մեր օգտի համար անում էլ, ինչ որ անում է, մեր օգտի համար անում։ Մեր դիմացի մեքենան հիմա մեր հետ կապի մեջ է։ Հայաստանը տանելու են, Հայաստանի ժողովուրդն էլ ա տենալու, մեկն էլ ա տենալու, խնդիրներն էլ իմանալու, եթե լուծում առնելու, այդ խնդիրներին լուծում կտարածվի։ Թող էսա այնտեղ ցածի տամոժնին, հեռսի տամոժնին, դեր ավտոները սաղ կայնած, որը բարձած, որը դարձած։ Թող էսան այնտեղ, ստեղ ինչ կա, ստի թե մի թոթ, էստա հասած թողանք էստա։ Հա, դեպի Ռուսաստան ից գալացողների մասին ա խոսքը։ Էս թողի է, գալացողի էլ, հենց այնտեղ, հեռսի տամոժնին թող էստան, ստեղ ինչ կա։ Դե գնացել են այնտեղ, ասում ա, մենք ասինք մտնենք այնտեղ նկարահանելու բանը, ասում ա, դե չեն թողնի։ Չեն թողել, այսենց ասենք։ Ստայանկայում, ոնց ասած, պետք է ինձ բացեբաց չէին թողի, կարող ա խնդիր առաջանար իրանց համար, դրա համար բան չեն արել, ասում ա, չէ, դրա համար չանցանք ենք բան, բայց ասենք, էլի շոֆերների հետ խոսացել են, բան են արել։ Հա, շոֆերների հետ ինչ կա, հարց ու փորձեր են, թող Փաշինյանին հարց ու փորձեր են, Փաշինյանն ավել լավ գիտոր, չեն թողում։ Իրա երազ քայքերն է սա։ Դե էս մարդն էլ եկել ա հիմա այդ հարցերը, որ թե նա ժողովուրդը, в общем, չգիտես ցավը տոնեմ, մինչև ասենք չեն լսում, չեն տենում, արդեն ժողովուրդը մեր դարձել ա անհավատ, այնքան են խաբե, մարդուն չի կարելի այդքան խաբել, էլի։ Եթե մի անգամ խաբիր, երկու անգամ խաբիր, բայց դու մշտական ինչքան